Կաճաճ կուտի բնակիչներին դեռևս 1990 թվականին կառավարության որոշմամբ մեծ այրում համայնքում հատկացվել են տնամերձեր ու վարելահողեր։ Տնամերձ հողամաս ստացել է նաև Արաքսի Ասլանյանի ամուսինը։ Կաճաճ կուտից չեն տեղափոխվել, բայց այրումում ստացած հողամասն էլ չեն վաճառել։ 15 թվականին գնացի, որ մեր հողի պարտքը վճարեմ, իմացա, որ մենք այլևս էլ տնամերձ չունենք, ու այդ օրվանից սկսեցի սենց հետևել, տեսա, որ էտա հողս անհայտացրել են, ծախել աճուտ վարձարքով, սկսեցի դիմել տարբեր տեղեր։ Ըստ իգին Արաքսիայի 1500 մետր տնամերձ հողամասն իր ամուսինը ցանկապատել է նաև ծառեր տնկել։ Ասլանյանների ընտանիքին պատկանող հողակտորը, սակայն 2016 թվականին աճուրդ վաճառքի միջոցով օտարվել է։ Մենք մեր հողամասից չենք հրաժարվել, ոչ էլ օրինակ այդ շատ ես պարտքեր չեմ ունեցել, 20000 դրամ այլ է ընդամենը 15 թվականին, որ գնացել եմ, ասի ես եկել եմ մեր պարտքը մուծեմ, իմ հողին տեր դառնամ, գորած գորգորած, որ այլևս պարտք չունես, վճարելու հող չունես, դա քո հողը չի։ Չնայած որ մեծ այրումի համայնքապետարանում ասել են, որ նրանք այլևս հող չունեն, սակայն 2018 թվականին ընտանիքը ծանուցում է ստացել համաձայն որի 2008-ից 2018 թվականներին տվյալ հողամասի հողահարկի պարտքը 33000 դրամ է կազմում, սա նշանակում է, որ առանց սեփականատիրոջ գիտության վաճառված հողամասի պարտքը շարունակվում է կուտակվել նույն սեփականատիրոջ վրա։ Մեծ այրումի ներկայիս վարչական ղեկավարը խնամքով պահպանում է կառավարության 1991 թվականի որոշումը, որով Կաճաճ կուտի 83 բնակչի հատկացվել է հողամաս վերաբնակվելու պայմանով։ Մեծ այրումում հաշվարվել է 22 բնակիչ, իսկ նրանք, ովքեր չեն հաշվարվել, հողամասի սեփականատեր դառնալ չէին կարողացում է վարչական ղեկավարը։ Կառավարության մեկ այլ 2005 թվականի որոշումով այդ հողամասերն անցել են համայնքին։ Այդ իսկ պատճառով 16 թվականին հանվել է կադաստրից վկայականը հանվել անշարժ գույքի համայնքի անունով, և համայնքի ղեկավարը օտարել է մրցույթով, աճուրդ մրցույթով վաճառվել է այդ կտոր հողամասը։ Հողամասի նոր սեփականատերն իր 4 երեխաների հետ բնակվում է տվյալ տարածքում գտնվող վագոն տնակում։ Հողամասը ձեռք է բերել օրինական ճանապարհով, ասում է վարչական ղեկավարը։ Նոր սեփականատերը մեղավոր չի, որ գնել է, ու համայնքապետարանն էլ չի մեղավոր, եթե այս հողը լիներ մեկ այլ անձի սեփականություն, համայնքի անունից վկայական չէին տա։ Օտարվել է, գումարը գնացել է համայնքի բյուջե, ունենց որ ոչ մի խնդիր չկա։ Խնդիր կա, վստահ է համայնքային համախմբան և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Օլեգ Դուլգարյանը, ով վիճելի հողամասի հարցով փորձում է աջակցել քաղաքացուն։ Ըստ Դուլգարյանի, կառավարության այրումի հողերի վերաբերյալ 2005 թվականին կայացրած որոշումը հիմքեր չունի։ Հիմքը կարող է լինել երկու հատ։ Մեկը կարող է լինել դատարանի որոշում, սեփականությունից քաղաքացուն զրկելու, մյուսը, որ քաղաքացին ինքը դիմում գրած լինի և ներկայացրած լինի հրաժարվելու մասին։ Երկու դեպքն էլ ոնց որ չեն եղել, և անհասկանալի է, թե ինչ հիմքով է այդ հողը դարձել համայնքային սեփականություն։ Կառավարության որոշմամբ այս քողի տակ ժամանակին մեծ այրումում հողերի հետ կապված էլի խախտումներ են գրանցվել, ասում է Օլեգ Դուլգարյանը։ Տեղյակ եմ, որ տվյալ համայնքում ժամանակին բազմաթիվ կեղծիքներին երևի թե կատարվել, ժամանակ բազմաթիվ վիճելի հողային հարցեր են ծագել, և մինչև հիմա էլ դատարանում նմանատիպ գործերով գործընթացներ են գնում, որովհետև այդպես է ստացվել, որ մեկի հողը, սենց ասած, դարձրել են համայնքային սեփականություն, հետո վաճառել են այլ քաղաքացու վրա, հետո հին տերը դիմել է դատարան, որտեղ ինքը տեղյակ չէր, որ տվյալ հողը իրենց վերցրել են, ասենք այգին մի հեկտար հողի մասին է խոսքը, և դատական պրոցեսները գնում են։ Համայնքում հողերի հետ կապված բազմաթիվ վեճերելի են եղել, ու ոչ միայն սեփական աշնորված, այլև վարձակալությամբ տրված հողերի դեպքում, երբ օրինակ նախկին և ներկա վարձակալները նույն հողամասի համար միաժամանակ հարկ են վճարել։ Այս պահին տարածքային կառավարման և զարգացման նախարարությունում հարցի հետ կապված անհրաժեշտ փաստաթղթեր են հավաքվում գործունեությունը պարզաբանելու համար։ Իսկ Արաքսի Ասլանյանը վճռական է իր որոշման մեջ ու պատրաստվում է դիմել դատարան։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։